Մենք վերադարձանք հարգելի հեռուստադիտ ողներ, վայելեցինք գեղեցիկ երգ, կատարմամբ Գևոր Չակմանյանի, շատ գեղեցիկ երգեր, ես վստահ եմ, ուրեմն Երանի կարողանամ ես էլ մասնակցեմ եւ վայելեմ այդ մի երկու ժամը գեղեցիկ երգերը։ Եվ մեզ հետ միացավ, ուրեմն Կիլիկիա Art Studio-ի գեղարվեստական մասի ղեկավար Գագիկ Սարգսիսյան։ Բարի երեկո, ինչպե՞ս եք։ Ուրեմն լսեցինք համերգին մասնակցելու է Պարի խումբը։ Այո։ Երևի մի քիչ ավելի դուք տեղեկություններ տաք։ Տեղեկությունները հիմնականում Կիլիկիա Art Studio-ի սաները մասնակցում են այսպիսի գեղեցիկ համերգների, որ Հայաստանից գալիս են մեր լավ երգիչները, գուսանական, ժողովրդական երգիչները եւ օգնում ենք, որպեսզի այդ երգը գեղեցկացնենք պարով։ Ամենուրի պարով։ Եվ միասնական այս աշխատանքը գնում է եւ մեծ սիրով համաձայնվեցի մասնակցել Գևորգի հետ այս գեղեցիկ համերգին եւ ունենք հանդիսատեսին ցույց տալու նոր պարեր Գևորգի երգերի տակ, որը շատ գեղեցիկ կտեսնեք։ Օգեր իհարկե ցանկանում որ բոլորը մասնակցեն տեղը համանախագահ տեղը համանախագահ քանի հոգի է տեղավորվում այդ եկեղեցին 600 հոգի ընդամենը փոքր քանակությամբ ուղղակի այդպես ստացվեց եւ ինչքան գիտեմ տոմսերն են շատ արժեքը շատ լավ է $55 $45 $35 եւ շատ քիչ է մնաց է այս համերգները պիտի շատ լինի եւ նամանվանդած գեղեցիկ երգերը ժողովրդական երգերը այն ժողովրդական պիտի գնանք եւ մասնակցենք մայիս 22-ին ժամը 7-ին տոմսերի համար անմիջապես զանգահարեք քանի քիչ է մնաց է տոմսերը նորից եմ կրկնում 818-571-0707 հեռախոսահամարով կամ 299-63-74 սխալ է գրված հեռախոսի տիվը տղաներ 299-63-74 229-63-74 է գրված ուրեմն խնդրում եմ ճշտեք 818-571-0707 հեռախոսի տիվն է եւ 818-299 63-74 229 է Okay, շատ բարի։ Եվ իհարկե որտեղ են վաճառում տոմսերը, ավելի տեղեկություն։ Տոմսերը վաճառում են եւ տեղում կլինի վաճարկ, եւ գիտեմ հայկական նպարատաներում։ Okay։ Եվ իհարկե թե North Hollywood, թե Glendale տարբեր հայկական նպարատներում տիկետները կան։ Glendale-ի Presbyterian եկեղեցու շքեղ դահլիճում 125 South Louis փողոցի վրա է։ Ես ասեմ հեռախոսա զանգերին։ Համեցեք դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Ահա։ Այո։ Ես բարի եկեք ու մաստում ձեզ բոլորին։ Բարի ձեզ։ Շնորհավորում եմ մեր շնորհաշատ երգչին։ Ես կրկին լսել եմ նրան բավականին շատ։ Շատ հուզիչ է նրա երգերը, ամենակարևորը նա երգերը կատարում է հոգով։ Շնորհակալ։ Ես դրա համար մեծ ինչ ասեմ, որովհետև շատ քիչ են լսում ժողովրդական երգեր։ Ուրեմն պիտի մասնակցեք։ Այո, անպայման։ Okay, ձեր անուն ազգանունը։ Ձեր անուն ազգանունը։ Հակոբյան Նինա։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ ենք զանգի համար։ Ես կխնդրեմ ծրագրից հետո անմիջապես զանգահարեք, հեռախոսի տիվը արձանագրեք, ներքևի հեռախոսի տվերը, թե տոմսերի համար կարող եք զանգահարել, թե հենց այսօր շահողները կարող են զանգահարել այդ համարով։ Շնորհակալ ենք։ Բարի գիշեր ենք։ Շնորհակալ ենք։ Բարի գիշեր ենք։ Համեցեք դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Բարի ձեզ, բարի երեկո, շատ ուրախ եմ, որ գուսանական երգերով երգիչը եկել է, իհարկե շատ ուզում եմ, որ ամենից ներկա լինեմ, և ես ասեմ, որ ես Բուսանի աղջիկ եմ, իմ մամաս երգրող է, և լավ եմ երգում, ես միշտ մասնակցել եմ Թոմաս Պողոսյանի գուսանական համերգներին, ժողովրդական համերգներին, և շատ ուրախ եմ, լսեցի նոր շատ ազդվեցի այդ երգի համար, որովհետև մամաս երգում էր ժամանակին, հիմա օրմացած է։ Ձեր անուն ազգանունը խնդրում եմ։ Մաթեոսյան Ալվարդ։ Մաթեոսյան, իմ ազգանունը ունեք։ Այո։ Ասեք թող ինձ ուղարկեն Արմեն։ Okay, ուրեմն ես կխնդրեմ զանգարեք։ Մենք ձեր հեռախոսի տիպը չունենք։ Զանգահարեք 818
250. Բան ենք անում, ինչ որ զբաղված է, ինչա։ Զանգողներ շատ կա, մեսեջ թողեք, պատկամը թողեք ձեզ անմիջապես։ Այո, ձեզ համար կբերեն թե եւ ձեր տոմսը, թե եւ ավելորդ, եթե քանի հատ տոմս ունենա կարող։ Ես ասեմ ինձ համբանը հասնեմ որ բերեն։ Չէ, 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 ուրեմն զանգեք ծրագրից հետո, շնորհակալ ենք, բարի գիշեր։ Բարի գիշեր ձեզ։ Շատ ափսոսում եմ այս կես ժամը թռավ եւ շատ շուտ անցավ։ Ափսոս, հուսով նորից կտեսնվենք համերգից հետո եւ իհարկե շաբաթ օրը մայիս 22-ին ժամը 7-ին բոլորին հրավիրում ենք։ Հեռախոսի թիվը արձանագր 2819-63-74 համարով զանգահարել կամ 571-0707 շահողներն են նմանապես եւ շատ շնորհակալ եմ մասնակցությանը համար, հաջողություն եմ մաղթում։ Եվ նորից մեկ անգամ եւս մեր շնորհակալությունը մեր հորին երախտագիտությունը USA Lorry Foundation-ին, պարոն Ժիրայրին, պարոն Հակոբին, շնորհակալություն հայտնենք բոլորին, Ներսի Կիսպիրյան, իմ շլավագույն ընկերը եւ երկիչը, որ ես ծանոթացա հենց իրենով, Խորեն Ինջոյանի հետ, որ ծանոթացրեց Ժիրայրենց հետ, այդպես բոլորին շնորհակալություն։ Այսքանը այսօր մնացեք մեզ հետ, ուրեմն Starlight Ադամ Նաբուշարյանի ծրագրից հետո, մեր սիրելի Թագուհին է վարում, կվերադառնանք, կշարունակենք իմ ծրագիրը 7-ից 8-ը։ Շատ շնորհակալ եմ, միջև վաղը, ամսի 22-ին չմոռանաք, զանգահարեք։ Սպասում եմ իմ հայրենակիցներին։ Բարի գիշեր։ USA Lorry Foundation Միությունը հայ համայնքին սիրով հրավիրում է